Morgen, morgen. İyi bir hava var için. İyi bir hava. İnç horvat sallı. Narek. İnç horvat sallı bu pata. Nayit inç amur pata. Շտա բոգնությունն է, չէ՞ տարել։ Արմավիր բկը, հետո տարել են բան Երևան։ Սումիչ ուժեղ լինի, որ արագ քշի։ Այ, հետա դարձնել են։ Նարեկ, ասում ինչ արագ լինի, որ այս պատը Thank you.
Sunt manipulator apă. Manipulator apa tu? Karena bahar sah sini.
տակը բարձր է, որ սկսես բարձր։ Հա։ Դեմո բաբշո չես կարանալու անես այդ։ Դեմո ալտ չկա։ Հեկա ժարտա ձայդը ոնց ես անելու։ Ախպե։ Բաներ ես կոմնա ոնց ես անելու։ Որ ենց մի թուրցն է։ Որ նրիկ ասը աչ առը։ Ալը չնը թուրց։ Լա ռոբը լը։ Դավա։ Սենի դեպի։ Ա։ Ուրեն գիրը ռոբը